George Clason, Բաբելոնի ամենահարուստ մարդը, Բաբելոնի կավե սալիկները։ Սուրբ Սուիթինի քոլեջ, Նոթինգհեմի համալսարան, Newark-on-Trent, Նոթինգհեմ։ Պրոֆեսոր Ֆրանկլին Քոլդուել, հասցեագրված բրիտանական գիտական արշավախմբին, Հիլլահ, Մեսոպոտամիա, Միջագետք, 21 հոկտեմբերի 1934 թվական։ Իմ թանկագին պրոֆեսոր, 5 կավե սալիկները, որոնք հայտնաբերվել են Բաբելոնի ավերակների վերջին պեղումների ժամանակ, ժամանեցին ձեր նամակի հետ միևնույն նավով։ Ես շատ երջանիկ էի, որ կարողացա բազմաթիվ հաճելի ժամեր անցկացնել դրանք թարգմանելիս։ Ես պետք է անմիջապես պատասխան նամակը գրեի, բայց ուշացրի, որպեսզի կարողանայի ավարտին հասցնել թարգմանությունները, որոնք էլ կծում եմ այս նամակին։ Սալիկները ժամանել էին առանց որևէ վնասվածքի, շնորհիվ ձեր ջանքերի, խնամքով պահպանելու և կատարյալ փաթեթավորելու շնորհիվ։ Դուք էլ շատ կզմայլվեք ու կապշեք այնտեղի պատմությունից, ինչպես մենք էինք ապշել լաբորատորիայում։ Կարելի է կարծել, թե հեռու անցյալից եկած պատմությունը պիտի լինի մի հեքիաթային սիրավեպ, ասենք ինչպես արաբական գիշերները։ Բայց փոխարենը այն բացահայտում է մի մարդու դժվարություններն իր պարտքերը փակելիս։ Նրա անունն է Դեբասիր, ու կարդալով հասկանում ես, որ այս հին մարդկային աշխարհի իրականությունը 5000 տարի անցել գրեթե նույնն է մնացել։ Շատ տարօրինակ է, գիտեք, որ այս հին փորագրություններն անգամ ինձ են բորբոքում, ինչպես ուսանողները կասեին։ Լինելով քոլեջի պրոֆեսոր, ես պետք է որ գիտելիքի մի լայն շրջանակ ունենայի, որ կարելի է հաջողությամբ կիրառել այս կյանքում։ Բայց արի ու տես, պատմության փոշիներից հառնում է այս մարդը և ցույց տալիս ինձ, թե ինչպես ես կարող եմ իմ պարտքերը մարել և անգամ ոսկի կուտակել քսակումս։ Հաճելի միտք է նա տալիս, ու շատ հետաքրքիր է փորձել ու տեսնել, արդյոք այն այսօր էլ աշխատում է նույն հաջողությամբ, ինչպես հին Բաբելոնում։ Տիկին Շրյուզբերին և ես պատրաստվում ենք կիրառել այդ սկզբունքները և տեսնել, կոգնի այն մեր ֆինանսական վիճակին, ինչի կարիքը մենք շատ ունենք։ Ցանկանում եմ շատ հաջողություն ձեր կարևոր գործում և ուրախ կլինեմ, եթե իմ ծառայությունների կարիքն ունենաք կրկին։ Անկեղծորեն ձեր Ալֆրեդ Շրյուզբերի, հնագիտության ֆակուլտետ։ Սալիկ առաջին։ Լիալուսին է, և ահա ես Սիրիայի ստրկությունից վերջերս վերադարձածս, իմ բազմաթիվ պարտքերը վճարելու և իմ հայրենի քաղաք Բաբելոնում հարստություն ու հարգանք ձեռք բերելու վճռականությամբ, այս կավե սալիկի վրա փորագրում եմ ուղեցույցները, որ պետք է ինձ առաջնորդեն և օգնեն դուրս գալու այս վիճակից դեպի ցանկալի իրականություն։ Իմ լավ ընկեր, գրավով ոսկի տվող Մաթոնը ինձ խորհուրդներ տվեց, գծագրեց ճանապարհը, որով ամեն մի հարգալի ցանց կարող է աղքատությունից դուրս գալ, ստեղծել հարստություն և արժանավայել ապրել։ Այս ծրագիրն ընդգրկում է 3 հարակելություն, որոնք իմ և հույսն են և ցանկությունը։ Առաջին, ծրագիրն ապահովելու է իմ ապագա բարգավաճումը։ Իմ վաստակածի 1/10-ը պետք է ծառայի ինձ։ Սրա վերաբերյալ Մաթոնը լավ խոսք ասաց։ Նա, ով իր քսակում ոսկի և արծաթ ունի, հոգատար է իր և իր ընտանիքի նկատմամբ և հարգում է թագավորին։ Նա, ով իր քսակում ունի միայն պղինձ, հոգատար չէ իր և իր ընտանիքի նկատմամբ և չի հարգում թագավորին։ Նա, ով իր քսակում ոչինչ չունի, անարգում է իրեն և իր ընտանիքը, և թագավորին էլ է անարգում, քանզի նրա սիրտը դառնացած է։ Ուստի, եթե մարդ ցանկանում է որևէ բանի հասնել, նա պետք է քսակում փող ունենա, նրա տրամադրությունը կբարձրանա քսակի գումարի զնգոցները լսելիս, սրտում էլ կլինի սեր դեպի իր ընտանիքը և հարգանք դեպի թագավորը։ Երկրորդ ծրագիրը ասում է, որ բավարար գումար տրամադրեմ իմ հավատարիմ կնոջ հագուստի և խնամքի համար, ով հետ եկավ ինձ մոտ իր հայրական տնից։ Ինչպես Մաթոնն է ասում, ամեն արժանավոր մարդ պետք է հոգ տանի իր հավատարիմ կնոջ համար, ու նման մոտեցումը քեզ կբերի հարգանք ու ինքնավստահություն,
որը շատ կօգնի ծրագրերի հաջող իրականացմանը։ Ուստի եկամուտիտ 7-10-րդը պետք է ծառայի ընտանիքիդ կարիքներին, որ չունենաք սննդի, հագուստի և կենսուրախության պակաս։ Սա շատ կարևոր է, քանզի մարդ պետք է բավարարված զգա իրեն ամեն օր, և դա է պատճառը, որ այս առաքինի նպատակին պետք է տրամադրել եկամտի 7-10-րդը։ Բայց եւ պետք է դա այնպես պլանավորել, որ երբեք չանցնի 7-10-րդի սահմաններից։ Իմ ծախսերը երբեք չպետք է անցնեն այս բաժնի մասից, չպետք է երբեք գնեմ մի բան, որ այս բաժնից ավելի արժենա։ Սալիկ երկրորդ։ Երկրորդ ծրագիրը նաև պարտավորեցնում է եկամտիցս մաս հատկացնել իմ պարտքերը մարելու համար։ Ուստի ամեն անգամ, երբ լուսինը բոլորի, ես պետք է իմ եկամտի 2-10-րդը տամ իմ պարտատերերին, ովքեր ինձ հարգելով և վստահելով պարտք էին տվել։ Այս նպատակի համար այժմ փորագրում եմ այս սալիկի վրա իմ պարտատուների անունները և համապատասխանաբար արդար պարտքի քանակները։ Քարու, մանածագործ, 2 արծաթ և 6 պղինձ։ Սինջար, բազմոց սարքող, 1 արծաթ։ Ահմար, ընկերս, 3 արծաթ և 1 պղինձ։ Զանկար, ընկերս, 4 արծաթ և 7 պղինձ։ Ասկամիր, ընկերս, 1 արծաթ և 3 պղինձ։ Հարինսիր, ոսկերիչ, 6 արծաթ և 2 պղինձ։ Դիարբեքեր, հորս ընկերը, 4 արծաթ և 1 պղինձ։ Ալկահադ, տանտերը, 14 արծաթ։ Մաթոն, ոսկի վարկտվող, 9 արծաթ։ Բիրեջիկ, ագարակատեր, 1 արծաթ և 7 պղինձ։ Այստեղից ներքև այն անընթերնելի է։ Սալիկ երրորդ։ Այս պարտատերերին իմ ամբողջ պարտքը կազմում է 119 արծաթ և 141 պղինձ։ Այս փողի պատճառով, նաև այն պատճառով, որ չէի տեսնում այդ փողը վճարելու միջոցը, ես թույլ էի տվել, որ կինս հետ գնա իր հորտուն, իսկ ես փախել էի օտար քաղաքներ, այնտեղ հեշտ հարստություն ձեռք բերելու հույսով։ Բայց փոխարենը հանդիպեցի դառը ձախողումների և ի վերջո դարձա ստրուկ։ Այժմ, երբ Մաթոնն ինձ ցույց տվեց, թե ինչպես ես կարող եմ աստիճանաբար իմ եկամտից ամեն անգամ փոքր գումարներով պարտքերս ժամանակի ընթացքում մարել, ես հասկացա, թե ինչ հիմար եմ եղել փորձելով փախչել իմ առարկների հետևանքներից։ Այսպիսով գնացի իմ բոլոր պարտատերերի մոտ և ասացի, որ լինելով ընչազուրկ, պարտքը փակելու իմ միակ միջոցը իմ աշխատելու հնարավորությունն է։ Ու այդ աշխատանքից եկած եկամտից ամեն անգամ 2-10-րդը ես արդարորեն կբաժանեմ իմ պարտատերերին։ Այսքան կարող եմ ես վճարել և ոչ ավելին, ուստի եթե համբերատար լինեք, աստիճանաբար ես պարտքս կմարեմ։ Ահմարը, ում ես համարում էի իմ ամենալավ ընկերը, շատ կշտամբեց ինձ, ստորացրեց, ու ես հեռացա ահավոր ընկճված։ Բիրեջիկը, ագարակատերը, պահանջեց, որ իրեն առաջինը վճարեմ, քանզի նա կարիքի մեջ էր։ Ալկահադը, տանտերը, շատ հակառակվեց ու պահանջում էր, որ անհապաղ ամբողջ պարտքը փակեմ, հակառակ դեպքում ինձ համար մեծ խնդիրներ կստեղծի։ Մյուսները հոժարությամբ համաձայնեցին իմ ծրագրին, ուստի հիմա ես շատ շահագրգռված եմ աշխատել ու պարտքերս մարել, քանզի գիտակցում եմ, որ դա ավելի հեշտ է, քան դրանցից փախչելը։ Չնայած որոշ պարտատերեր իմ մոտեցումը չողջունեցին, բայց միևնույնն է, ես բոլորին հավասար կմոտենամ։ Սալիկ չորորդ։ Նորից լիալուսին է։ Ես ժրաջան աշխատել եմ ազատ մտքով։ Իմ բարիկին աջակցեց ինձ պարտատերերիս վճարելու իմ մտադրություններում։ Մեր իմաստուն վճռականության շնորհիվ ես անցած ամսվա ընթացքում Նեբուտարի համար առողջ ուղտեր գնելով վաստակեցի 19 արծաթ։ Սա ես ըստ ծրագրի բաժանեցի. 1-10-րդը մի կողմ դրեցի ինձ համար, 7-10-րդով կնոջս հետ պլանավորեցինք հոգալ մեր ծախսերն ու ապրուստը, 2-10-րդն էլ հավասարաչափ բաժանեցի պարտատերերիս։ Ահմարին չտեսա, բայց գումարը տվեցի կնոջը։ Բիրեջիկն այնքան ուրախացա, որ քիչ էր մնում ձեռքս համբուրեր։
ծեր ալկահադը դեռ դժգոհ էր եւ պահանջեց, որ ավելի արագ պարտքը մարեմ։ Ես էլ պատասխանեցի, որ եթե ինձ թողնեմ, որ հանգիստ սնվեմ ու քնեմ, դրանով ինձ կօգնեմ, որ ես ավելի լավ աշխատեմ ու եկամուտս կավելանա պարտքերս ավելի արագ փակելու համար։ Մնացածը գոհ էին ինձնից եւ քաջալերեցին, որ այսպես շարունակեմ։ Այսպիսով մի ամիս անցավ եւ իմ պարտքը նվազեց համարյա 4 արծաթով եւ բացի այդ տեր դարձա համարյա 2 արծաթի, որին ուրիշ ոչ ոք չի կարող հավակնել։ Սիրտս թեթև է, ինչպես վաղուց չի եղել։ Նորից լուսին է։ Ժրաջան աշխատեցի, բայց եկամուտս քիչ էր։ Մի քանի ուխտ միայն կարողացա գնել։ Միայն 11 արծաթ կարողացա աշխատել, բայց միևնույնն է, ես ու իմ լավ կինը չշեղվեցինք մեր ծրագրից, չկարողացանք նոր հագուստ գնել և սնվեցինք քիչ ու միայն բուսական սննդով։ Նորից ես վճարեցի մեզ 11 արծաթի 1/10-ը ապրելով 7/10-ով, զարմացա, որ ահմարը ինձ ողջունեց, չնայած փոքր գումարին, բիրեջիկը նույնպես, ալկահադը զայրույթից պայթեց, բայց երբ ասացի, որ եթե դժգոհ է, հետ տա ինձ իր բաժինը, նա խաղաղվեց, մյուսները ինչպես և առաջ բավարարված էին։ Նորից լիալուսին է, ու ես դրանից շատ ուրախ եմ, ինձ մի լավ նախիր հանդիպեց և ես գնեցի շատ ընտիր ուխտեր, եկամուտը եղավ 42 արծաթ։ Այդ ամիս ես ու կինս կարողացանք գնել մեզ այնքան անհրաժեշտ սանդալներ ու որոշ հագուստ։ Մենք նաև ճաշեցինք մսով ու թռչնամսով։ Այս անգամ կարողացանք 8 արծաթ ու մի փոքրել ավելի վճարել պարտատերերին։ Անգամ ալկահադն այս անգամ չբողոքեց։ Արտակարգ ծրագիր է, որն ուղղորդում է մեզ մարելու պարտքերն ու նաև ստեղծելու մեր իսկ հարստությունը։ 3 լիալուսին անցավ վերջին անգամ այս սալիկին փորագրություն անելուց հետո։ Ամեն անգամ ես ինձ վճարեցի եկամտիս 1/10-ը։ Ամեն անգամ ես ու իմ լավ կինը ապրեցինք եկամտի 7/10 մասով, չնայած որոշ դժվարությունների։ Ամեն անգամ ես վճարեցի պարտատերերիս եկամտիս 2/10-ը։ Քսակումս հիմա ունեմ 21 արծաթ, ու սա պատկանում է միայն ինձ։ Սա ինձ թույլ է տալիս գլուխս վեր պահել ու հարգանք վայելելով քայլել ընկերներիս հետ։ Կինս տունը շեն է պահում և ավելի կահավորում, մենք երջանիկ ենք միասին։ Ծրագրի արժեքն անսահման է, չէ որ այն նախկին ստրուկին դարձրեց հարգարժան քաղաքացի։ Սալիկ 5-րդ։ Նորից շողում է լիալուսինը, ու ես հիշեցի, որ երկար ժամանակ է ինչ չեմ փորագրել։ 12 լիալուսին եկան ու գնացին, այսօրը ես երբեք չեմ մոռանա, քանզի այսօր ես մարեցի իմ վերջին պարտքը։ Այսօր այն օրն է, որ ես ու իմ լավ կինը մի լավ կնշենք ու կտոնենք, քանզի այն ապացուցեց, որ մեր ծրագիրն աշխատեց։ Շատ հետաքրքիր բաներ պատահեցին պարտատերերի հետ հանդիպման վերջին օրը։ Ահմարը ներողություն խնդրեց իր դառը խոսքերի համար, որ ասել էր սկզբում, ու ասաց, որ ամենից շատ ինքը կցանկանար լինել իմ ընկերը։ Ծերունի ալկահադը այդքան էլ վատ մարդ դուրս չեկավ։ Նա ասաց, նախկինում դու մի փափուկ կավի կտոր էիր, ում ով ասես կարող էր իր ձեռքում սեղմել և ձև տալ, բայց այժմ բրոնզի կտոր ես, որ կարող է իր եզրը սուր պահել, թե էլի երբևէ արծաթի կամ ոսկու կարիք ունենաս, արի ինձ մոտ։ Եվ նա միակը չէր, որ այդքան բարձր գնահատեց ինձ, շատերն սկսեցին ակնածանքով ինձ հետ խոսել, իմ բարիկին աչքերի մի այնպիսի փայլով է նայում ինձ, որից մարդը սկսում է ինքն իրեն հարգել։ Եվ այդ ամբողջ հաջողության գաղտնիքը ծրագրի մեջ էր, այն հնարավորություն տվեց փակելու բոլոր պարտքերս, քսակումսելը սկսեցին զրնգալ ոսկին ու արծաթը։ Ես խորհուրդ եմ տալիս այս ծրագիրը բոլոր նրանց, ովքեր ցանկանում են կյանքում առաջ ընկնել, քանզի իրոք, եթե այն օգնեց ու բարգավաճում բերեց նախկին ստրուկին, ապա այն կօգնի ցանկացած մարդու ձեռք բերել անկախություն։ Ես սրա վրա կանգ չեմ առնի, վստահ եմ, որ եթե շարունակեմ շարժվել այս ծրագրով, կդառնամ հարուստ մարդ։ Ս
Սուրբ Սուիթինի քոլեջ, Նոթինգհեմի համալսարան, Նյուարք-օն-Թրենթ, Նոթինգհեմ։ Պրոֆեսոր Ֆրանկլին Քոլդվել, հասցեագրված բրիտանական գիտական արշավախմբին, Հիլլա, Մեսոպոտամիա, միջագետք, նոյեմբերի 7, 1936 թվական։ Իմ թանկագին պրոֆեսոր, եթե ձեր բաբելոնյան պեղումներում հանկարծ հանդիպեք Դեբասիր անունով ուխտերի առևտրականի ուրվականին, խնդրում եմ ինձ մի լավություն արեք, ասեք նրան, որ հեռու անցյալից նրա այդ փորագրած տախտակներն այժմ հեռավոր Անգլիայի երկու դասախոսի հավերժ երախտիկին են արժանացել։ Հավանաբար կհիշեք 1 տարի առաջ արված իմ գրառումը, որ ես ու Տիկին Շրյուսբերին որոշել էինք հետևել այդ փորագրության մեթոդին՝ պարտքերը վճարելու ու նաև քսակներումս ոսկին զրնգացնելու համար։ Ինչքան էլ մենք փորձում էինք թաքցնել մեր ընկերներից մեր վատ ֆինանսական վիճակը, միևնույնն է, երևի թե դուք այն նկատած կլինեիք։ Մենք սարսափելի նվաստացած էինք երկար տարիներ կուտակված բազմաթիվ պարտքերի պատճառով։ Եվ մտավախություն ունեինք, որ մի օր էլ կարող են պարտատերերն աղմուկ բարձրացնել ու դրանով մեզ համալսարանից հեռացնել։ Մենք վճարում էինք ու վճարում ամեն մի շիլլինգը, որ կարողանում էինք կտրել եկամտից, բայց մեր պարտքերի վիճակը դրանից չէր լավանում, ու մենք հազիվ ծայրը ծայրին էինք հասցնում։ Բացի դրանից, մենք ստիպված գնումներն անում էինք այնպիսի տեղերից, որտեղից կարող էինք վարկով գնել, չնայած ավելի թանկ գներին։ Հայտնվել էինք մի անելանելի շրջանակի մեջ, երբ վիճակը բարելավվելու փոխարեն գնալով վատթարանում էր։ Մեր պայքարը դառնում էր անհույս, չէինք կարողանում անգամ տեղափոխվել ավելի էժան բնակարան, քանզի տանտիրոջը պարտք էինք։ Ու էլ չէինք տեսնում, ինչ կարելի է անել այդ վիճակից դուրս գալու համար։ Սակայն արի ու տես հայտնվում է այդ ուխտերի առևտրականը Բաբելոնից իր ծրագրով, որ հենց այն է, ինչ մեզ պետք էր մեր վիճակի փրկության համար։ Նա մեզ ոգևորեց ու ոգեշնչեց հետևելու ծրագրին։ Կազմեցինք մեր բոլոր պարտքերի ցուցակը ու ես այն տարա ու ցույց տվեցի բոլոր պարտատերերին։ Ես բացատրեցի նրանց, թե ինչու չէի կարողանում ոչ մի կերպ մարել պարտքերս։ Նրանք դա շատ պարզ տեսան նայելով թվերին։ Ապա իրենց բացատրեցի, որ միակ հնարավոր տարբերակը պարտքը մարելու համար այն է, որ ես իմ եկամտի 20%-ն ուղղեմ դրան և հավասար բաշխեմ բոլոր պարտատերերիս միջև, ու այդպես 2 տարուց քիչ ավելի կտևի, որ ես իմ բոլոր պարտքերը փակեմ։ Իսկ մինչ այդ մենք կանցնենք միայն կանխիկ փողի ու առավելությունը, որ կգա կանխիկով առևտրից, լրացուցիչ կգնա պարտքերը փակելու համար։ Նրանք շատ պարկեշտ գտնվեցին, մեր բանջարեղենի խանութի տերը շատ լավ ասաց. «Եթե ամեն անգամ առևտուր անելիս դուք հավելավճար կատարեք ձեր պարտքի դիմաց, շատ լավ կլինի, քանզի դա կլինի ավելին, քան դուք մինչ այժմ արել եք այս 3 տարիների ընթացքում, այսինքն ոչինչ»։ Ի վերջո կարողացա իրենց հետ պաշտոնական պայմանագիր կնքել, որ իրենք ինձ չեն անհանգստացնի, քանի դեռ ես պարտաճանաչ կերպով ամեն ամիս վճարում եմ իմ եկամտի 20%-ը։ Ապա մենք սկսեցինք գլուխ գլխի տալ, թե ինչպես կարող ենք ապրել հենվելով մեր եկամուտների 70%-ի վրա։ Մենք վճռական էինք մնացած 10%-ը մեզ պահելու, արծաթի ու ոսկու մասին մտքերը շատ գրավիչ էին։ Փոփոխություն անելու միտքը մի նոր արկածի էր նման։ Հաճույք էինք զգում լուծում գտնելու մեջ, թե ինչպես այս կամ այն հարցը լուծենք մեր ապրուստի 70%-ի սահմաններում։ Սկսեցինք տան վարձից ու կարողացանք լավ զեղ չստանալ։ Ապա քննության տակ վերցրինք մեր սիրելի թեյի բրենդերը ու այլ նման բաներ։ Լավ ուսումնասիրելուց հետո պարզ դարձավ, թե ինչքան կարող ենք ավելորդ գումար խնայել առանց որակի հարցում տուժելու։ Սա երկար պատմություն է նամակի համար, բայց կարճ ասած, այդ ամենն այդքան էլ դժվար չէր։ Մենք լավ ապրում էինք ու շատ էլ երջանիկ էինք։ Ինչպիսի թեթևություն, մեր ֆինանսական կյանքն այնպես դասավորվեց, որ պարտատերերն այլևս մեզ չէին անհանգստացնում։ Չեմ ուզում անտեսել նաև այն 10%-ը, որ պետք է մեր քսակում մնար և զրնգոցը լսվեր։ Իրոք մենք լսեցինք զրնգոցը։ Այժմ չուրախանաք ժամանակից շուտ, չէ՞ որ սա մեր ուրույն ձեռնարկումների համար էր։ Փող կուտակելն իրական հաճույք է, երբ դու չես պատրաստվում այն ծախսել։ Ավելի շատ հաճույք ենք զգում փողն ավելացնելու մեջ, քան թե այն ծախսելու։
Մեր սրտի ուզածի չափ զրնգացնելուց հետո գտանք ավելի օգտակար միջոց այն գործի դնելու։ Մի ներդրում արեցինք, ուր ուղում էինք մեր ամեն ամսվա եկամտի 10%-ը։ Սա մեր վերափոխման ամենաոգևորիչ բաղադրիչն է։ Սա առաջին վճարումն է, որ մենք անում ենք իմ աշխատավարձից։ Շատ բավարարող զգացում է գիտակցել, որ ունես փող, որ գնալով աճում է։ Նման ընթացքով, երբ մեր դասավանդելու օրերը վերջանան, մենք ի վիճակի կլինենք ապրելու մեր ստեղծած գումարից եկող եկամուտներով։ Եվ այս ամենը ստացվեց իմ այն նույն աշխատավարձից, որ ես ստանում էի տարիներ շարունակ։ Դժվար է պատկերացնել, բայց սա է ճշմարտությունը։ Մեր բոլոր պարտքերն աստիճանաբար փակվում են, մեր ներդրումներն էլ մեծանում։ Ու արդյունքում մեր ամենօրյա ֆինանսական վիճակը էլ ավելի լավ է, քան նախկինում։ Ով գիտեր, որ այդ ամենն ինքնահոսի թողնելու փոխարեն ֆինանսական կոնկրետ ծրագրին հետևելու արդյունքում այսքան մեծ փոփոխություն կլինի։ Ու եկող տարվա վերջին, երբ մենք վճարենք մեր բոլոր հին պարտքերը, մենք կունենանք ավելի շատ փող ներդրումների համար, մի փոքր մասն էլ մեր ճանապարհորդությունների համար։ Մենք վճռական ենք, որ այսուհետ երբեք մեր ապրելու ծախսերը չեն գերազանցի 70%-ը։ Այժմ դու հասկանում ես, թե ինչու ենք խնդրում փոխանցել մեր շնորհակալությունը նրան, անցյալի այդ լավ մարդուն, որի ծրագիրը փրկեց մեզ երկրային դժողքից։ Նա գիտեր, նա անցել էր դրա միջով, նա ուզում էր, որ ուրիշներն էլ դա գիտակցեն ու կիրառեն։ Այդ էր պատճառը, որ նա երկար ժամանակ էր անցկացրել ու շատ ջանք էր թափել այն փորագրելու համար։ Նա ուներ կարևոր ասելիք իր նման տառապած մարդկանց համար, ու 5000 տարի անց այն նորից դուրս եկավ լույս աշխարհ ճիշտ նույն արդիականությամբ, ինչպիսին ունեցել էր փաղվելու ժամանակ։ Հարգանքով ձեր Ալֆրեդ Շրուսբերի, Հնագիտության ֆակուլտետ։